Շենգավի թե Արաչինատյանի դատարանն է Բաքում, ցույց չէ, նախագահ Քոչարյանի համակիրներն են։ Դատական նիստից առաջ Ռոբերտ Քոչարյանը շենքից դուրս եկավ ու մոտեցավ աջակիցներին։ Ես կխնդրեմ արևի տաքսե, չկանել, ես կխնդրեմ ուղղակի գնալ տուն։ Սենց այս անիմաստ դատը մտել է ռուտինայի մեջ, այսպես երկար է տևելու, եւ ուղղակի խնդրում եմ։ Ձեր երեքշաբթի օրը մի ջնջեք ձեր օրացույցից, զբաղվեք ավելի կարևոր գործերով։ Լավ եղեք։ Նիստը մեկնարկեց քննության առարկան պաշտպանական կողմի միջնորդությունն է, մեղադրող կողմից պահանջում են մարտի 1-ի գործով ամբողջական նյութերը։ 600 հատորանոց գործից անջատված մասով փաստաբաններին տրամադրվել է ընդամենը 79 հատորը։ Հնչեց միտք, որ եթե մենք նյութերը տրամադրենք պաշտպանության կողմին, ապա այդ նյութերը կարող են հասանելի դառնալ այլ մարդկանց կամ գաղտնիությունը խաթարվի քննության եւ այլն։ Ուզում եմ հիշացնեմ այստեղ բոլոր նստածներին, որ ընդամենը միջև քննություն ավարտել մայիսի անցած տարի փետրվարի 14-ին թե 15-ին։ Բազմաթիվ անգամ մամուլում հրապարակվել են գործի նյութերը, որոնք անգամ մեզ հասանելի չեն եղել։ Պաշտպանները հայտնում են քննիչ ընտրել է միայն այն հատորները, որոնցում արկագործերը կարող են օգտագործվել Ռոբերտ Քոչարյանի դեմ։ Պաշտպանական կողմի պնդմամբ գործի նյութերում կան բազմաթիվ ցուցմունքներ եւ ապացույցներ, որոնցով սույն գործով անցնող անձանց առաջադրված մեղադրանքը կարող է հերքվել։ Մենք իրավունք ունենք Քրեաչա Մուշեղյանի գործողությունների կասկածի տակ դնել, որտեղ բազմիցս հաստատվել է այդ գործողությունների ապօրինին իրենը։ Մեղադրող դատախազը պնդեց պաշտպանական կողմը զրկված չի ապացույցներ պահանջելու հնարավորությունից, իսկ կողմերի մրցակցության սկզբունքը չի խախտվել։ Դատարանը հետաձգեց պաշտպանական կողմի միջնորդության լուծումը մինչև սույն գործում առկա բոլոր ապացույցների հետազոտումը։ Պաշտպանները միջնորդեցին նաև անթույլատրելի ճանաչել քննիչ Մուշեղյանի կողմից հավաքած ապացույցները։ Պաշտպանական կողմը գտնում է, որ քննիչ Մուշեղյանը ենթակա է բացարկի եւ պետք է հեռացվի գործի վարույթից։ Դատարանը այս միջնորդությունն էլ մերժեց։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։